Ողջույն, եթերում Թուրքիան ինչպես որ կա հաղորդաշարի հերթական թողարկումն է, տաղավարում ինձ հետ է թուրքագետ և փորձագետ Ալին Օզինյանը, այս թողարկման ընթացքում մենք խոսենք Ռեջեփ Թայիփ Էրդողանի մասին, ով Թուրքիայի վարչապետն է և օրերս հայտարարեց իր թեկնածությունը նախագահի պաշտոնում դնելու մասին Թուրքիայում նախագահական ուղակի ընտրությունները առաջին անգամ պատմության մեջ տեղի են ունենալու այս տարվա օգոստոսի 10-ին։ Ալին, ողջույն։ Նախ ուզում էի մանրամասնեինք, թե ով է Էրդողանը։ Ես հասկանում եմ, որ շատ մի հարց եմ տալիս, որի մասին հավանաբար կարելի 3 հատոր գիրք գրել, հաշվի առնելով, որ Էրդողանը 12 տարի իշխում է որպես վարչապետ Թուրքիայում, բայց եթե կարճ ներկայացնենք, ով է Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Բարդ հարց է, կարծում եմ, չգիտեմ որտեղից սկսեմ։ Փորձենք մի փոքր երևի իրեն աշակերտական դարիներից։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ծնվում է 1954 թվականին Ստամբուլում, չնայած իր արմատները Սևձովից են, Ռիզեից են։ Հենց դրա համար էլ, եթե հիշում ես, բամբասանքներ կար, որ հունական արմատներ ունի Էրդողանը, չնայած ինքը հերքում էր։ Ձնվում է Ստամբուլում, հաջողակ աշակերտ է լինում, ֆուտբոլը շատ է սիրում։ Նաև հաջողակ ֆուտբոլիստ, թե ոչ։ Այո, բավականին հաջողակ ֆուտբոլիստ, և ես կասեի, բավականին հաջողակ թաղի տղա լինում է Ռեջեփ Թայիփ Էրդողանը, այն տարիներից է գալիս իր ուժեղությունը, իր գդրուկ ասացները տեղը բերելը, երազանքները իրականացնելը, և ինքը հաճախում է այն ժամանակ Ստամբուլի միակ գրոնական թեկում ունեցող Իմամ Հաթիփ վարժարանը, որը ուղղված է գրոնական շրջանավարտներ տալու համար, ուղությունը տա է, և մենք գիտենք նման վարժարան ավարտելու ժամանակ Թուրքիայի քաղաքացին ունենում է խնդիրներ, հատկապես 70-ական թվերին, քանի որ դու ընկալվում ես որպես իսլամիստ, հետո աշխատանքի ընդունվելը թվականին դժվար է լինելու, սակայն Էրդողանը այդ ամեն ինչը հաշվի է առնում և իր նպատակներով ընդունվում է տվյալ դպրոցը։ Ավարտում է բավականին աչքի ընկնող աշակերտ է լինում, և հետո արդեն բարորություն գուսակցության մեջ սկսում է իր քաղաքական գործունեությունը, Նեջմեթին Էրբաքանի հիմնած բարորություն գուսակցության մեջ։ Այդտեղ ես ունեմ քեզ ընդհատեմ, այդ տարիների Թուրքիային ես արդեն այն տարիներն են, երբ արդեն որպես լրագրող ես հետևում եմ, և անգամ հիշում եմ, օրինակ, արդեն 95 թվականին ես շատ լավ հիշում եմ հոդված արդեն այսօրվա նախագահի մասին, արդեն այդ շրջանում գրվում էր այդ չափավոր իսլամիստների մասին, և 90-ականների կեսերեն ժամանակներն էր, երբ որ Էրդողանը դարձավ Ստամբուլի քաղաքապետ և նաև ձերբակալվեց 94 թվին առաջինը։ Ձերբակալվեց, կարճ, ինչի համար ձերբակալվեց, ինչ էր արտասանել, որտեղ անցկացրեց բանտում, ինչպես դուրս եկավ։ Ինքը արտասանեց մի բանաստեղծություն, որը որպես, չգիտեմ ոնց պետք է թարգմանել հայերեն, խրախուսելի գրականություն, այդպես ժանր ունեն, որ գրթության նախարարությունը խրախուսում է աշակերտներին, որոշ ցանգ է հրապարակում, որ այդ ցանգի մեջ ներառված գրքերը կարող են ընթերցել։ Իր արտասանած բանաստեղծությունը հենց այդ ցանգի մեջ գտնվում էր, այսինքն ինքը տենց իր դնի մեջ գտնվող գաղտնի գրքերից չգտավ այդ բանաստեղծությունը։ Արտասանեց, որտեղ ասում էր, մենք մեր նպատակին հասնելու համար կանենք ամեն ինչը, այդ թվում մզկիթները կլինեն մեր սրերը։ Եվ դրա համար նա մի քանի ամիս անցկացրեց բանտում։ Մի տարի մոտավորապես մի տարի անցկացրեց բանտում, բանտից դուրս եկավ, Նեջմեթին Էրդողանը դարձավ մոտ մի տարի վարչապետ 97-ին, նրանք հեռացվեցին իշխանությունից, շատ փափուկ
հեղափոխության արդյունքում եւ սակայն 2000-ական թվականների սկզբներին ստեղծվեց Էրդողանի ԱԿ պարտին, այսինքն արդարություն եւ զարգացում։ Կա կարծիք, որ ինքը բանդում նստած ժամանակ որոշել էր, որ նոր կուսակցություն պետք է հիմնել եւ իրեն այդ բանդի կյանքը օգնեց իր երազանքներին հասնելու համար։ Ալին, Էրդողանը անկախ նրանից փողոցի տղա է, անկախ նրանից մենք սիրում ենք, չենք սիրում, զուտ ես վիզուալ եմ ասում, ես եթե որ թուրքական հեռուստատեսություն նայում եմ եւ Էրդողանին ցույց են տալիս ուղիղ եթերում, միշտ որ Թուրքիայի քաղաքում, ինչ որ ելույթի ժամանակ, ուղղակի փողոց է, սպես փողոցում զգում եմ էներգետիկա եւ այդ մարդուն ոնց են լսում, ոնց են, այսպես ասեմ, իրեն աջակցում։ Գուցե դա նաեւ ինչ որտեղ սարկած են իմաստով, որ մարդ են բերում ավտոբուսներով, գուցե դա էլ կա, բայց այնուամենայնիվ զգացում է, որ նա ունի մեծ, այսպես ասեմ, փողոցը, փողոցը թուրքական փողոցը նրան շատ աջակցում է։ Այ որտեղից է Էրդողանի հաջողությունը գալիս, ինչու նա կարողացավ հաջողության հասնել։ Ինքը հենց փողոցից է որովհետև։ Այսինքն այդ ամփոխը, որ իրեն լսում է ու ձափարարում է, ինքը այդ մարդկանց մեջից գալով չմոռացավ այդ մարդկանց մտածելակերպը, այսինքն ինքը բարձրանալով հիշեց միշտ այդ մարդը ինչպես է մտածում, ինչ է սպասում, ինչ խնդիրներ ունի, ինչպես իրեն պետք է օգնել։ Այսինքն կարողացավ կապը պահել փողոցի հետ։ Այո, ուժը առնել փողոցից եւ իր ունեցածը մատուցել փողոց, սա իր գաղտնիքը ինձ տվում։ Մի քանի շաբաթ կամ մի քանի ամիս, չգիտեմ վիրավորական չէ ինչի, պոչ խաղացնելուց հետո Էրդողանը վերջնականապես հայտարարեց, որ ինքը թեկնածուն է իշխող կուսակցությունից, բայց բոլորս գիտեինք, որ դա այդպես էլ լինելու է, չէ՞, ուրիշ չէր կարող առաջադրել իր թեկնածությունը, ինչքան է նրա հաղթելու հավանականությունը հենց առաջին փուլում։ Մեծ է կարծում եմ, մեծ է, բացի իր ուժեղությունից, դա նաև բխում է հակարակորդներին մյուս թեկնածուների թուլությունից, ես կարծում եմ, այս պահին կա 3 թեկնածու, Էկմելետտին Իհսանոլուն, որը անցած շաբաթ իր մասին խոսում ենք, եւ քրդերի առաջադրած թեկնածուն, այսինքն մենք ունենք մի թեկնածու Դեմիրթաշը, որը քրդերի քվեին է հավակնում, բայց դա չի նշանակում, որ բոլոր քրդերը իրեն ձայն կտան, մանավանդ որ տպավորություն է ստեղծում, որ Էրդողանը քրդական խնդիրը սեփականաշնորել է եւ կարողանում է լավ օգտագործել այդ խնդիրը հենց բանտում գտնվող քրդերի ոչ պաշտոնական առաջնորդ Աբդուլլա Օջարանի օգնությամբ, ինչպես նաեւ Միացյալ ընդդիմության ներկայացուցիչը, որին պաշտպանում են Քեմալիստական ժողովրդի հանրապետական կուսակցությունը, ծայրահեղ ազգայնական այդ բահչելի կուսակցությունը։ Այո, բայց ինչպես դու ասում ես, դրանք լինելով հանրապետական առաջադրում են ոչ քեմալիստ, այլ իսլամիստ թեկնածու, որը կուսակցության մեջ էլ խնդիրներ է առաջ բերում, այսինքն նույնիսկ քեմալիստական հանրապետական կուսակցության բոլոր ձայները կարող է չգնան Էկմելետտին Իհսանոլուի օգտին, սենց էլ ինչ-որ պարադոքսային վիճակություն ունի։ Ալին, ես կարդում էի մի հոդված Wall Street Journal-ում քիչ առաջ միջև այս հաղորդումը, եւ այնտեղ Քալիչդարոգլուն, ով ժողովրդի հանրապետական կուսակցության առաջնորդն է, Էրդողանին մեղադրել էր ստախոս լինելու մեջ, եւ ես հասկանում եմ, որ սա ամենանուրբ մեղադրակն է, որ կա Էրդողանի հասցեին։ Ընդհանրապես ինչու՞մ են մեղադրում, ինչի վրա է հիմնված ընդդիմության մարտավարությունը Էրդողանին վարկաբեկելու, ինչ մեղադրանք, ինչ կոմպրոմատներ կան եւ կարող են լինել նրա վրա։ Ի վերջո Էրդողանը սուրբ մարդ չէ։ Շատ տարբեր ձևով են մեղադրում Էրդողանին, այսօր այս առավոտ երբ նայում ենք թուրքական մամուլը, Էրդողանական եւ հակաերդողանական մամուլը այդքան տարբեր ձևով են ներկայացնում Էրդողանին, մի պահ դժվարանում եք հասկանալ, որ նույն մարդու մասին է խոսքը, թե տարբեր մարդկանց մասին է։ Հիմնական, այսպես ասած, ազգայնականները, որոնք ավելի ազգայնական են, քան Էրդողանը, ու այդ ազգայնականները Էրդողանին որակավորում են ավելի շատ իսլամիստ, ոչ թե ազգայնական, նրանց հիմնական խնդիրը այն է, որ Էրդողանը Ամերիկայի տրածո է։ Եվ ինչ որ դեր նրա հռետորաբանությունը հակա իմպերիալիստական է, հակա ամերիկյան է, հակա եվրոպական է, հակա արևմտյան է, սակայն իրենք ընկալում են Էրդողանին որպես իմպերիալիստ
ղեկավար։ Իհարկե անհեթեթություն է այդ ամերիկյան պրոյեկտ, ամերիկյան ծրագիր խոսակցությունները հատկապես 21-րդ դարում։ Իրենք օրինակներ են բերում, որ 90-ական թվերին Անկարայի դեսպան Աբրամովիչի հետ շատ մոտիկություն ուներ, նույնիսկ Աբրամովիչը ասում էր, եթե Էրբականը հերանա քաղաքականությունից, ապա Էրդողանը պետք է լինի նոր ղեկավարը, 5 տարվա ընթացքում պետք է Էրդողանից սարքենք նախագահ եւ այլն եւ այլն, մոտավորապես 12 տարի է այս խոսակցությունները կան։ Եթե ասենք նոր ինչ որ հիմնավորում, չէ, նոր նորություն չկա, նորություն այն էր, որ դեկտեմբերի 17-ին Կաշարքի գիտես աղմուկը բարձրացավ, այնտեղ նրա որդու անունն էր, լսումները, որ միլիոնավոր դոլարների մասին էր, դրանից հետո որ ոչ մի բան չեղավ, այսինքն Թուրքիայի ժողովուրդը շատ հասարակ ասեց, այո, գողանում է, բայց նաև ձարայում է ժողովրդին, արդեն թեման ինքնստիկյան փակեցին, նույնիսկ դա իրենց համար մեծ խնդիր չէր, դրանից ավել ես չգիտեմ ինչ մեղադրանք պետք է լինի, որ Էրդողանը իրեն լավ չզգա։ Ալին, սովորաբար նաև Թուրքիայում ընդունված է հակառակորդի կողմից մի քաղաքական գործին քննադատել, օրինակ հայ արմատներ ունենալու մեջ, օրինակ Քլեջդարոğlu-ին կոնկրետ, որը ընդդիմադիր կուսակցության առաջնորդ է, որը սակայն չի առաջադրվել նախագահի թեկնածու, այլ մեկ այլ անձի են նրանք առաջադրել համատեղ ազգայնական շարժման հետ, նրան մեղադրում են հայ լինելու մեջ, Էրդողանի կուսակցության մեկ այլ կարկառում ներկայացի գործող նախագահ Աբդուլլա Գյուլին մեղադրում են հայ լինելու մեջ, իսկ Էրդողանին մեղադրում են որևէ բան լինելու մեջ, բացի թուրք լինելը, չգիտեմ, հույն լինելու մեջ, հայ լինելու մեջ, վրացի լինելու մեջ, ես լսել եմ օրինակ վրացի լինելու մեջ, այո, կան տարբեր տեսակետներ, կան հույն է, վրացի է, սիոնիստ է, մասոն է, նույնիսկ սենց խոսակցություններ լինում են, բայց դես խոսում ենք այն մարդու մասին, որ 12 տարի է հիմնել է իր կուսակցությունը եւ 12 տարվա 11 տարին անցկացրել է որպես ղեկավարություն, իշխանություն, քիչ է թուրքական Թուրքիայի քաղաքական պատմության մեջ նման ներևույթ, ինքը կարողացավ բանակի հետ պայքար մղել եւ հաղթել, ինքը կարողացավ որոշակի չափով խորքային պետությունը ոչնչացնել, իր ուզած չափով, չեմ ասում լրիվ այդ հարցը վերածեց, բայց ով իրեն պետք չէր կարողացավ ասպարեզից հանել, Եվրոմիության գործում որոշակի քայլեր արեց, այսինքն այսքան մեծ քայլեր անող մեկու համար հույն է, հայ է, այս բամբասանքները այլևս չեն հնչում, լուրջ մեղադրանք չեն հանդիսանում, մանավանդ որ անկախ նրանից Էրդողանին սիրում ենք, չենք սիրում, ակնհայտ է, որ Թուրքիան վերջին 10 տարիների ընթացքում տնտեսական, կարող ենք ասել, նույնիսկ թռիչք ապահովեց, այո, Թուրքիան տնտեսապես բավականին, հատկապես մենք հիշում ենք նրանից նախորդող կառավարությունների ինչ վիճակի մեջ էր, կոռուպցիոն սկանդալների մեջ, կոալիցիոն կառավարությունների այդ անհասկանալի այդ միավորումները, ոչ միավորումները կամ իրենց դրամ, իրենց ազգային արժույթի այդ դեվալվացիան եւ այլն եւ այլն։ Էրդողանի հետ կապված եւս մեկ հետաքրքիր պատմություն կա կապված Գյուլենական շարժման հետ։ Մենք գիտենք, որ Գյուլենականներն էին, որոնք, չասենք նրան բերեցին իշխանություն, բայց նրան աջակցեցին։ Այսօր նույն Գյուլենականները դուրս են եկել Էրդողանի դեմ եւ Էրդողանը նրանց դեմ փաստորեն պատերազմ է հայտարարում եւ ասում է, որ Փենսիլվանիայում նստած Գյուլենը այդ անձը, այո, անունը չի տալիս, որն է հակասության, այսինքն սա սուտ մարդկային հարաբերությունների խնդիր է, թե իրոք կա լուրջ հակասություն։ Թաթուլ, ես կարծում եմ, համենայն դեպս դա իմ կարծիքն է, արդարություն եւ զարգացում կուսակցությունը քաղաքական ուժ է, իսկ Գյուլենական շարժումը գրոնական հիմքի վրա մշակութային շարժում է, ավելի փիլիսոփայական շարժում է, բայց քանի որ այդ երկու ուժերը համագործակցեցին ու հասան բարձրունքի, այդ պայինը սկսեց որոշակի վեճ, ԱԶԿ-ն սկսեց նախանձել Գյուլենականների սոցիալական ոլորտը եւ զարգացումը, իսկ Գյուլենականները արդարություն եւ զարգացում կուսակցության քաղաքական ուժը, եւ ուզեց այդ քաղաքական ուժից որոշակի մաս ունենա, որոշակի պաշտոններ զբաղեցնի, իսկ այն ժամանակ Էրդողանը կարելի ասել մատը թափ տվեց ու ասեց, դուք մնացեք ձեր մշակութային ոլորտի մեջ,
քաղաքականը ես եմ։ Ու ինչպես նախապես ասեցինք, զինվորականությունը, Ամերիկայի հետ հարաբերությունները ինքը կարողացավ դառնալ միակ ուժը։ Չնայած հենց այդպես էլ պետք էր, չէ՞, ժողովրդական համակարգի մեջ կառավարությունը ինքը պիտի լիներ ուժ, ուրիշ հավելյալ ուժերի։ Հենց այստեղից բխեց խնդիրը։ Գյուլենականները չկարողացան իրենց ուզած դիրքերը գրավել կառավարության։ Երբ որ ասում են գյուլենականներ, բացի գյուլենից, որ նստած է Փենսիլվանիայում, Ամերիկայում իր տանը, ովքեր են գյուլենականները, շարքային գյուլենականները, ոնց ենք տեսնում գյուլենականներին Թուրքիայի քաղաքական կյանքում, ինչ դեր, որտեղ են նրանք, ինչ ոլորտներում են, դատախազությունում, չգիտեմ, բանակում, որ ոլորտներում են։ Մինչև դեկտեմբեր ամիսը ես կարող եմ ասել, իրենք ցանկացած ոլորտի մեջ կային եւ բավականին ուժեղ դիրքերի մեջ էին։ Հենց դրա համար էլ կարողացան ԱԶԿ-ին աջակցել եւ մաքրել այն մարդկանց, որոնք անցանգալի էին Էրդողանի համար։ 70-ական թվերին Գյուլենի գախնի վիդեոները կան։ Երբ նայում եք, ինքը այնտեղ ասում է, մենք ասում է, պատկերացրեք, ասում է, բեդությունը մի օրգանիզմ է, մենք ասում է, բոլոր երակների մեջ պետք է մտնենք, որ կարողանանք ղեկավարել։ Իրենք իսկապես կարողացան այդ անել եւ բոլոր օղակների մեջ կարողացան տեղ գտնել։ Իսկ այսօր մենք տեսնում ենք Էրդողանը փորձում է մաքրել, այսինքն նույն ոստիկանությունը, նույն դատախազները, նույն դպրոցները փակեց, ինչպես գիտես, նույնիսկ մենք լսում ենք Ադրբեջանում նույնպես փակվում են։ Էրդողանը փորձում է այդ մարդկանց հանել, սակայն այստեղ էլ ծնում է մի երկրորդ խնդիր։ Էրդողանի կուսակցությունը ինչքան էլ մեծ քաղաքական ուժ ունենա, այն կադրերը չունի։ Այն գիրտ կադրերը, որոնք լավ անգլերեն են դիրապետում, որոնք շատ լավ հասկանում են աշխարհում ինչ է կատարվում, շատ տարբեր մասնագետներ են, եթե դրանք դուրս են գալիս խաղից, կուսակցությունը ուզած-չուզած դկարանում է։ Այո։ Ալին, եւ նաեւ մեկ ամիս ավել ժամանակ կա միջև ընտրությունները եւ Թուրքիայի նախագահական ընտրություններին մեկ անգամ եւս կանդրադառնանք եւ սրանից մեզ դիտողների մոտ հարց կարող է առաջանալ՝ լավ, ինչու է այդքան կարեւոր Թուրքիայի նոր նախագահ եւ Թուրքիայի ընտրությունները։ Եվս հարցը տալիս եմ քեզ. ինչու ենք մենք կարեւորում Թուրքիայի նախագահական ընտրությունները։ Մեր անմիջական հարևանն է Թուրքիան, մեր հիմնական, չասեմ հակարակորդը, բայց մեր հիմնական խնդիրները մենք պետք է լուծենք Թուրքիայի հետ, եւ դա կախված է Թուրքիայի զարգացումից եւ Թուրքիայում դիրող քաղաքական վիճակից, ես կարծում եմ։ Այսինքն մենք մեր խնդիրները լուծելու համար պետք է լավ հասկանանք ինչ է կատարվում Թուրքիայում, լավ կարդանք Թուրքիայում։ Շնորհակալություն, Ալին, ես հիշեցնեմ, որ Թուրքիան ինչպես որ կա հաղորդաշարի շրջանակներում, այսօր ես, լրագրող Թաթուլ Հակոբյանս եւ Թուրքագետ Սիվիլնետի մեկնաբան փորձագետ Ալին Օզինյանը փորձում էինք հասկանալ, թե ով է Ռեջեփ Թայիփ Էրդողանը, ով օգոստոսի 10-ին հավանաբար կընտրվի Թուրքիայի նախագահի պաշտոնում։ Հետևեք Սիվիլնետին։